Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են կորերս Դուբայում տեղի է ունեցել Սամվել Ալեքսանյանի որդու Գորի հարսանիքը։ Այն նախատեսված է դեռ սեպտեմբեր ամսին, սակայն երկրում տիրող պատերազմական իրավիճակի պատճառով հետաձգվել էր։ Հետո Ալեքսանյանի ընտանիքը որոշել է, որ հարսանիքը կազմակերպեն Դուբայում։ Հատուկ չարթերային չվերթով օթանավեն վարձել և հյուրերի հետ մեկտեղ տեղափոխվել են Դուբայ։ Երեք հրապարակ կետեմը լուրեր տարածեց այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի ընտանիքից ևս անդամներ են ներկա գտնվել, մասնավորապես հյուրերի մեջ նկատել են Փաշինյանի ավագ դստերը Մարյանին, ով ականատեսների պատմելով լավ տարել ուրախացել է։ Սակայն հրապարակը հերքում է տարածել այն մասին, որ Մարյան Փաշինյանը կապ է հաստատել նրանց հետ և հերքել է այն տեղեկատվությունը, որ նա մասնակցել է հարսանեկան արարողություն։ Հաղորդագրության մեջ մասնավորապես ասված է, բնականաբար մեր լրագրողը չի մասնակցել այդ հարսանիքին և մեր աչքով չենք տեսել հյուրերին, այդ թվում Մարյան Փաշինյանին, և եթե այս մասին տեղեկատվություն փոխանցած աղբյուրը ստել է ու մեզ ապակող նորոշել է, մենք համապատասխան հետևություններ կանենք առաջիկայում այդ աղբյուրի հետ շփումների առումով։ Միևնույն ժամանակ չենք բացառում, որ մեզ միտումնավոր են ապակող նորոշել, ուստի ցավում ենք կատարվածի համար։ Այնուամենայնիվ մեզ չի թվում, թե ամոթալի բան է որևէ մեկի հարսանիքին մասնակցել, եթե անգամ այդ հարսանիքը Դուբայում է տեղի ունենում։ Ուստի վստահեցնում ենք, այդ լուրի մեջ որևէ մեկին վարկաբեկելու միտում չի եղել, ասված է հաղորդագրության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։